Աստանայում Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարները հանդիպում են իրենց վերջին Ժնևյան հանդիպումից 10 օր անց։ Այս անգամ Ռուսաստանի արտգործնախարարի միջնորդությամբ և տեսախցիկների առաջ-առաջինը խոսում է Լավրովը, հայտնում, որ Միրզոյանի և Բայրամովի հետ այս շփումը տարածաշրջանի խնդիրների և Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման օրակարգով է, և հատուկ ընդգծում է եռակողմ այն պայմանավորվածությունների ենթատեքստով, որոնք համաձայնեցրել են իրենց առաջնորդները՝ Պուտինը, Փաշինյանը և Ալիևը 2020-ի նոյեմբերի 9-ին, 21-ի հունվարի 11-ին և նոյեմբերի 26-ին։ Այդ հայտարարությունները ստորագրված են ամենաբարձր մակարդակով, և դրանք հիմք են դնում Հայաստան և Ադրբեջանի միջև հարաբերությունների բոլոր ասպեկտները կարգավորելու համար։ Լավրովը շեշտում է, որ ռուսական միջնորդությամբ եռակողմ հայտարարություններն են Հարավային Կովկասում խաղաղության և գայունության հաստատման հիմքում, և անդրադառնում է խաղաղության պայմանագիր կոչվածին։ Отдельная тема, конечно, это согласование мирного договора. Առանձին թեմա է խաղաղության պայմանագրի համաձայնեցումը, ի լրումն տնտեսական և տրանսպորտային ուղիների ապաշրջափակման, նաև Ադրբեջանի և Հայաստանի միջև սահմանազատում իրականացնելը, ռուսական կողմի խորհրդատվական աջակցությամբ երկկողմ հանձնաժողով ստեղծելու միջոցով։ Արտգործնախարարներն այս հանդիպման ավելի լավ կհասկանան, թե ինչպես է պետք առաջ շարժվել, նկատում է ռուս դիվանագետը։ Ելնելով նրանից, որ ժամանակը շատ արագ է անցնում, իրադարձությունները բավական արագ են զարգանում, կարծում եմ, որ այսօր հարմար առիթ է շփվել այս թեմայով և տեսնել, թե ինչ կարող ենք զեկուցել մեր առաջնորդներին նրանց ստորագրած պայմանավորվածությունների կատարման մասով։ Արարատ Միրզոյանը ևս կարևորում է եռակողմ պայմանավորվածությունները։ Լավ հնարավորություն է օգտագործել մեր հանդիպումները տարբեր միջազգային հարթակներում, որպեսզի խոսենք և փորձենք գտնել որոշումներ Հայաստան և Ադրբեջանի հարաբերությունների կարգավորմանը, դրա բոլոր ասպեկտներով, նաև Լեռնային Ղարաբաղի կարգավորման խնդրով, եռակողմ 3 պայմանավորվածությունների շրջանակում։ Հանդիպումից հետո Հայաստանի արտգործնախարարության տարածած հայտարարության մեջ նշված է, որ Արարատ Միրզոյանը ընդգծել է Հայաստանի տարածքից Ադրբեջանի զորքը դուրս բերելու, բոլոր հայ ռազմագերիներին անհապաղ ազատելու և հրադադարնան վերապահ պահպանելու անհրաժեշտությունը։ Կարևորել է սահմանային վիճակի մշտադիտարկման ու վերահսկման միջազգային մեխանիզմների ներդրումը նոր ագրեսիաները կանխարգելելու նպատակով։ Ադրբեջանի արտգործնախարարը եռակողմ պայմանավորվածությունների մասին ոչ մի խոսք չի ասում, փոխարեն ընդգծում է Ադրբեջանի շտաբ առաջնահերթությունները։ Դա խաղաղության պայմանագիրն է, որի մասով վերջերս հանդիպում ունեցանք, բայց միաժամանակ ուզում ենք ընդգծել, որ օգտակար կլիներ վերաքննարկել նաև հետ կոնֆլիկտային կարգավորման մյուս հարցերը՝ դելիմիտացիան և կոմունիկացիաների բացումը։ Ադրբեջանի արտգործնախարարը սեղանի շուրջ միակն էր, որն օգտագործեց հետ կոնֆլիկտային եզրը, նկատի ունենալով, թե Ադրբեջանի պնդմամբ Ղարաբաղյան հակամարտությունը կարգավորված է։ Անի Ավետյան, ժամը լրատվական։